Տիկին Սարգսյան, պատմական օր էր այսօր, եկեղեցին վերահոսվեց ու բացեց իր դռները։ Ինչ կասեք այս ամբողջ իրադարձության մասին, հատկապես որ բավական տարակարծություն կար հանրության մեջ։ Չէին սպասում, որ իշխանությունները կգան, եկան իշխանությունները, ընդդիմությունը որոշեց մեծամասամբ ներկա չգտնվել։ Ճիշտ իրադարձությունը պատմական է, իրադարձությունը դարակազմի կա։ Այսօր ծեծված բառեր չասեմ եկեղեցու նշանակության, հայ ազգի կյանքի մեջ եկեղեցու դերի, ինքնության պահպանության։ Լսում ենք ամեն օր, երկրորդի վրա երևի կենտրոնանամ, իշխանությունները ոնց որոշեցին գալ։ Ճիշտ ասած, սրբավայրում ենք, սուրբողի վրա սուրբ արարողությունն է, չկեղծեմ, չեմ կարա կեղծեմ, ոչ էլ սուրբ կասեմ, առավոտ շատ հակասական զգացումներով եմ եկել ստեղ։ Այդ ձեր ասած տարակարծություններ ասեցիք, չէ՞, երևի։ Ես էլ ընդդիմադիր կեցվածքի մարդ լինելով հանդերձ շատ հակասական զգացումների մեջ էի, ես շատ ռադիկալ արմատական մարդ եմ, շատ բացական էի վերաբերում դրանց հայտնվելու նստեղ, շատ բացական, շատ կուզեի, որ չգային, շատ կուզեի, որ Աստուծ մինիմալ վախ ունենային ու չգային, մտածում էի չգամ։ Շատ հակասական բարդ հոգեվիճակով եմ ես եկ էստեղ, մղիչը էն էր, որ եկա հասա, որ ես իմ տեղը, իմ դիրքը չեմ զիջի իրանց։ Ես մանկությունից, ես հայ առաքելական եկեղեցու ավազանի մկրտություն ունեմ, ես եկեղեցու հետևորդն եմ, ինձ տեղ բերեց մենակ այն մղիչը, որ ես չեմ կարա իմ դիրքը լրքել, ու իրանց նմանները մտածեն, որ իրանք եկեղեցին է գրավում։ Մարդկային օրեն, որ դատենք, երևի իրանք ինչ-որ առավելություն կարող ունենան, որ ամեն դեպքում կարեցան 6 տարի եկեղեցի հալածելուց, հոգևորական հալածելուց հետո, այտենց տրիումֆալնի մտնեն ըստեղ հրավիրյալի կարգավիճակով։ Մարդկայնորեն երևի պլուսներով են իրանք, բայց հոգևոր չափանիշներով իրանք շատ մինուսի վրա են։ Ես ճիշտ ասած Երևանից այս քանի օրից լսել եմ, որ սրանք հայտնվելու են ստեղ, մտածումներս աստվածաշնչի երկու մտքի վրա էր կենտրոնացել, որ ամեն դեպքում վերջին ընթրիքի ժամանակ Հիսուս քաջատեղյակ էր, Ուդան ինչ կարգավիճակով անդեղ նստած, բայց ամեն դեպքում ինքը նստեց սեղանի Ուդայի հետ ու նախորոգել ասեց, որ իսկ մատնության ժամանակ արդեն ասեց, որ համբուրելով ես մատնում Ուդան, այսինքն ինքը գիտեր ով է Ուդան, բայց ինքը մինչև վերջ թողեց, որ նստի, այսինքն պետք է լիներ։ Ու իսկ երկրորդը ես ապշացեի ձեղը, ոնց որ առաջվեցին, ես ասեցի, որ եկեղեցին ոմանց համար բարձրության վեմ է դառնալու, ոմանց համար էլ անկյանքար, ու ապշեցուցիչ էր իմ համար, որ վեհապարի խոսքից հետո, երբ որ խոսեց հոգևոր ճեմարանի տեսուչ շահե ծայրագույն վարդապետ Անանյանը, կրկնեց նույն միտքը, որ կապչունի, ովքեր է նստեղ ներկա, ոմանց համար ամեն մեկը իր վարձքը տանելու է, իր հավատքի հավասար, ոմանց համար ոմանք ստեղից օրհնություն են տանելու, ոմանք էլ պարզորոշ միտքը էս է, որ ոմանք կտանեն օրհնություն, ոմանք էլ տանելու են դատապարտություն, ամեն մեկը, ուրեմն վերին դատավորը վերևից տեսնում է, այն ոնց որ աստվածաշնչում սրտերն ու երիկամունքները քննող աստված հաստատապես գիտի, ով ինչ հոգով, ինչ հավատքով է եկել ստեղ, ու ես հասկացա վեհապարի ճիշտ քայլը, ճիշտ
իր խոսքի մեջ էլ վերապարասեց, որ ովքեր այս եկեղեցին ինչ հալածանքների միջով անցել դարերի հազարամյակների ընթացքում, եւ բոլոր նրանք կործանվել են, ովքեր համարձակվել են դուրս գալ այս եկեղեցու դեմ, ովքեր կփորձվեն հալածել այս եկեղեցին. Ակնարկը շատ պարզ էր, ով ականջումի թող լսի, ով աչքումի թող տեսի, ակնարկը շատ պարզ էր։ Մենք նկատեցինք, որ Նիկոլ Փաշինյանը, նախագահը և Աննա Հակոբյանը շտապեցին դուրս գալ։ Հա, վերջին խոսքին, հապշտապ, այս ամբողջ ընթացքում ես մտածում եմ, որ իրանք քշերի վրա էի ստեղ, որտեղ շատ լավ հասկանում են ստեղ իրանց ստեղը չի, եթե իրանք եկել էին ստեղ, իմ կարծիքով իրանք մեկ հաշվարկով էին եկել քաղաքական կապիտալ հավաքելու, շատ գրհիկ, պարզ հաշվարկով քաղաքական կապիտալ հավաքելու, բոլորս էլ հասկանում ենք, որ իրանք այս հավատքի հետ կապ չունեն, այս եկեղեցու հետ կապ չունեն, էկրանի վրա մեծ կադրեր ցույց տվեցին, որ իրանք չէին խաչակնդվում պարզելևը մեծ էկրանի վրա, մենք իրանց կենսագրությունը գիտենք, իրանց ամեն տեսակ աստվածամերժ երևույթների հովանավորյալ լինելը գիտենք, իրանց խոսքը ոնց կարա մի ղեկավար, որի քաղաքական թիմի անդամը, ԿՊ խմբակցության անդամը հայտարարումա, որ ես սատանիստ եմ, ինձ չեն կարա հրավիրել, ես սատանիստ եմ, հազար մեղատեր Աստծո, որ ես սրբավարիմ, ես կրկնում եմ այդ բառերը, բայց եթե Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի մեր երկրի համար որոշումներ կայացնող, օրենքներ ընդունող թիմի անդամի բառերն է, ոնց կարա նման, եթե ինքը չի մանա, համոզված չլինի, որ ինքը ունի իր քաղաքական ղեկավարի հովանավորությունը, նման արտահայտություն անի, բարձրաձայն լրատվականները տարածեն, բացատրելու բան չկա, ավելորդ սաղն է, գիտեն սրանք ով են, այս եկեղեցու հետ կապ չունեն, մեր հավատքի հետ կապ չունեն, ինքը շատ գրհին պարզ հաշվարկով է եկել քաղաքական կապիտալ հավաքելու, բայց նորից եմ կրկնել, ինքը ստեղից դատապարտություն է տանելու, որտեղ նորից կրկնեմ, ամենաբարձյալը, ամենավերևի դատավորը, սրտեր ու երկամունքներ քննող շատ լավ գիտի իրանց ով լինելը, իրանց հոգևոր վիճակը, իրանց կեղծավորությունը, կեղծությունը ու ամբողջ հաշվարկները. Նիկոլ Փաշինյանը թող պատրաստվի իր դատապարտությանը, իր պատժին, որտեղ չի կարա աղանդավորության, պղծության, LGBT-ի պաշտպանության, ամեն տեսակի աստվածամերժ, եկեղեցամերժ երևույթների հովանավորը գա ու ստեղ հենց այդպես օգնություն ստանա իր ամբողջ կյանքում, դրա գումար է մեր ազգի դավաճանությունը, ազգի հիմնական արժեքների ոտնահարումը, կործանումը, մեր հազարավոր մատղաշ երիտասարդներին մտածված ու դիտավորյալ մատաղացու արյունահեղության տանելը, մի քանի օր առաջ, այսինքն ինչ է նշանակում, դու գնացել ես թուրքական տան մեջ, թուրքական տան մեջ թուրքերը ընդունում են մենակ իրանց պատվավոր հյուրերին և այլնին, ոնց կարա ցեղասպանություն գործած ազգի ներկայացուցիչները քեզ պատվավոր հյուրի կարգավիճակով տանեին թուրքական տուն, այնտեղ շատ երջանիկ դու նկարվում ես այդ տվյալ պետության ղեկավարի գրքի հետ, որ գիրքը, որտեղ նորից հովանավորվում է ամբողջ մեր ազգի եղեռնագործությունը, ամբողջովին հայազգի կործանման ծրագիրը, դու դնում ես դոշիկ, նկարվում ես երջանիկ, երկու օր հետո դու գալիս ես ստեղ, որ ինչ, եթե Նիկոլ Փաշինյանը մտածում է ասում է խաբելու, այ իր պատիժն ու դատաստանը հենց այդտեղից ստանալու է, ու հաստատ ստանալու, ըստեղ ներկա գտնվելը իրան օրհնության տեղակ դատապարտություն է վերելու, թող ինքը այդ շատ լավ հասկանա ու սպասի իր մոտալուտ պատիժի ի վերուստ ավելի դաժան, քան մարդկային պատիժնա, քան մենք կմտածենք։ Շնորհակալ եմ։